Ձեզ բարեկամներ, եթերում նորից Ղդիկ շոուն է, մի խոսքով, գնացինք առաջ. Արա Թոմասիկ լսել ես, ասում է Քյավարցիների այբուբենը բաղկացած է ընդամենը հետևյալ տարերից. Ո, բ, գ, դ, երկու ատ խ, և ը, ֆ. Լավ, բենո, տվիր արդեն, ինչ տվի, լեզվիտ. Արա Թոմասիկ, դու գիտես խիեն վաբշե թրչունները առավոտները երգում։ Չէ խի, արա որովհետև գործի չեն։ Ասում եմ մահը, մեր մոտ գալիս է սև հագուստով ու գերնդիով, իսկ մոծակների մոտ մայկա տռուսիկով ու կոլոլած գազետով։ Ասում արա մեր մոտ մի հատ Վարշավին են եկել ձերբակալը թմրանյութերի վաճառքի պահովել, ասում շոկի մեջ եմ, նատուրի, ասում է, ասում 10 տարի է իր հաճախորդն եմ, բայց գաղափար չունեի, որ Վարշավին է։ Մեր հարգարժան մայստրոն Գալուս Սահակյանը Facebook-յան էջում հայտարարություն է տարածել։ Նկատել եք Facebook-ում սուտ լուրեր տարածողները կամ կանայք են, կամ տղամարդիկ։ Երկու ընկերուի խոսում են, ես մեկը մեկին ասում եմ, լսի, մարդու սերեկ բռնացրել եմ ծեր եթելիում, ասում եմ, բա հետո, ասում աղջի մի կոմից կատաղել էի, որը տեղ այցելու, մի կոմից էլ ընենց ուրախացա, որ եկել էր գործիս տեղի ինձ տեսակցության։ Ծննդատանը ոպշում բժիշկը մոտենում է երիտասարդ հայրիկին, ասում է, շնորհավորում եմ, թրչեք, դուք երյակ եք ունեցել։ Ասում արդը ֆռում նայում, ասում է, թրչելու սիմաստը ո՞րն է, եթե մենք առաջի հարկում ենք գտնվում։ Արա երկու հատ բեսամտ քֆուրչի հարևան են ելնում, վերջը գցում, բռնում են, որոշում են, որ էլ պտի վապշե քֆուրչ տան։ Ասնում է, մի քանի օր ես մի հարևանը որոշում ես մեկին փորձի էլի, ելնում սկսում է գժվստել, քարը վերցում խփում ասել տան լուսամուտներին, արա ստանտերը ելնում է, լուսամուտից նայում է, ֆռում ասում է, վաղո, լավ բան չես անում, ապեր, հեշ լավ բան չես անում, ես հաջորդ օր ես վաղոն գալի էլի, քարով խփում ասել անց լուսամուտներին, արա սիգլոխը անում է դուս, արա վաղո, քեզ ասում եմ լավ բան չես անում, արա հեշ լավ բան չես անում, ես երրորդ օր էլ ես վաղոն գալի, քարով վերցում խփում ասել անց լուսամուտներին, ես ինգժված ֆռում լուսամուտից ելնում, ասում արա վաղո, տո ոչ կնիկը տա լավ բան անում, ոչ մերը տա լավ բան անում, արա ոչ էլ դու։ Ասում արագիլների գործը կանգնել է զակաշ չկա։ Ասում ա զգացել եք, օձը ամենա ռոմանտիկ կենդանին ա, որովհետև թաղվածը փաթաթվում ա, նոր կծում ա։ Արա եսի շատ լավ անեկդոտ ա, սպասի պատմեմ, արյուծը անտառով անցնելուց ալնում, մեկ էլ ես աղվեսին ա ռաստվում, ասում ա դու ես, ասում ա ես աղվեսն եմ, ասում ա ահը, մոտս լրացնում եմ, աղվես, առավոտը ժամը 9-ին կգաս, որ քեզ ուտեմ, ես աղվեսը լացելով գնում ա, մի քիչ էլ առաջանում, մեկ էլ հանդիպում ա արջին, ասում ա դու ես, ասում ա ես արջն եմ, ասում ա ահը, ստե մոտս գրանցում եմ, արջ, վաղը ժամը 14:00 կգաս մոտս, որ քեզ պիտի ուտեմ, ես արջն է լացելով գնում ա, մի քիչ էլ ա գալիս հանդիպում ա նապաստակին, ասում ա դու ես, ասում ա ես նապաստակն եմ, ասում ա լսի նապաստակ, վաղը իրիգունը 19:00 կգաս մոտս, որ քեզ պիտի ուտեմ, նապաստակը ֆռում, ասում ա արքա ջան, իսկ կլնի չգա, ասում ա հախի չի լինի, էտա լավ քո անունը ջնջում եմ ցուցակից։ Ասում ա ռոմանտիկ բառը հորին էլ ա մի հատ աղջիկ, ով սիրել ա ռոմանին, բայց ամուսնացել ա տիկոյի հետ։ Այդ նույն էտ աղջիկը, որ ռոմանտիկ բառը հորին էլ ա, հենց սկսել ա էրոյի հետ դավաճանել տիկոյին, այդ վաղ առաջացել ա էրոտիկ բառը։ Ախեն չի ա էլի տենց, երբ մի բան քեզ շատ ա դուր գալիս, արա կամ մեծ չափսնա, կամ փոքր չափսնա, կամ չի սազում, կամ թանգա, կամ վնասակար առողջությանը, կամ էլ ամուսնացած ա, մեկը մեկին տենում, ասում ա հիմա դու վերջ ինչ ես սովորում, ասում ա բանասիրական, ասում ա փաստորեն բանասեր ես, ասում ա դե հա, բայց բաներ կա սիրում եմ, բաներ կա չէ։ Երկու հոգի խոսում են, ես մեկը մեկին ասում ա լսի, հարսը ո՞նց ա, ռուս ա չէ, ասում ա ո՞նց ա իրան պահում,
Asma ahçı şartlar, ne şartlar ahçı ka. Prosto miyad vat banka bonin zasma eş. Asma ahçı ka bon zasma eş. Asma ha hens pati arten nesten khat hotelu unzi firum asma mama eş. Latinatar SMS grelu artsyunkhe. Գեղեցկուի անթերի տեսք ունես, անթերը դու ես աննասուն։ Դու իմ համար թանկ ես, դու էլ իմ համար բետեր։ Բնավորությունով շատ նման ես հորդ, հորդը դու ես ապուշի մեկը։ Խնդրում եմ, շանս կտակ ինձ, համես քոշունի իմ մոտ չի։ Մեկ ընգերուն SMS-ա գրում, եթե ինձ սիրում ես, գրի մեկ, եթե ինձ չես սիրում, գրի զրո։ Սաղջիկն էլ բռնում գրում է, լավա չես ասում, դրյա ռուսկը վը յազիկը նարմից է դվա։ Մի խոսքով էսքանը, չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք, հաջողություն։